Արցախա-ադրբեջանական հակամարտության գոտում Ադրբեջանի կողմից կրվող եւս 3 սիրիացի վարձկանի է մեղադրանք առաջադրվել։ Նրանք հետախուզվում են։ Խնչական կոմիտեից հայտնում են հայ իրավապահները, փաստական տվյալներ ունեն թե պատերազմում նրանց մասնակցության, թե Ադրբեջան տեղափոխվող վերաբերյալ։ Սիրիա-Ադրբեջան հարաբերությունից նրանք ճամակով տեղափոխվել են Թուրքիայի տարածք, ոչ թե Թուրքիայի հարաբերություն, օտարակայաների թերթով ունեն արտեմ ինքնատիրոջ Ադրբեջանի Հանրապետություն եւ այնտեղից ներգրավվել է որտեś վարչական ռազմական գործողություններում ազգային անվտանգության ծառայությունն է տվյալները հավաքագրել քնչական կոմիտեի քրիয়াգիտական ղեկավարությամբ պետ րաֆայել վարթանյանն ասում է ինչպես նախորդ արդեն կալանավորված վարձկաններին այնպես էլ վերջին 3-ին հանձնարարված է եղել ոչ ոքի կենթանի չթողել անգամ խաղաղ բնակիչներին հիդախավորեն ոչ մի ռազմական օբյեկտները ոչ մեն զին ցարայողներին կոնբատանտներին ովքեր որ նրանք ռազմական գործողությունների մասնակից են զիվածաներ քաղաքացիական բնակչությանը որոնք որ անթարապես առնչություն ունեն եւ չեն մի참ատում ռազմական գործողություններին ուղակի բնակվում են կարծեր բնակավայրերում երեք վարձքաններն ըստ հայ իրավապահների նաեւ միջազգային նահաբեկչական խմբավորումների անդամ են մասնավորապես ազգային անվտանգության ծառայության հայտնի է դարձել որ վարձկաններից Աբու Ստեฟ Ալ Հինդավին Թուրքիայի վերահսկողության տակ գտնվող այսպես կոչված Սիրիական ազատագրական բանակից է նա ու միューズ երկու վարձկանները Ահմադ Ալ Թայեբին եւ Աբու Դիապ Հալաբին մեղադրել են ներգրավել միջազգային նահապետչության զինված ընդհարումների ժամանակ միջազգային մարդասիրական իրավունքի նորմերի լուրջ խախտումների եւ վարձկանության հոդվածներով ռազմականաստով մարմինը նոեմբերի 6-ին որոշում եկացրել նրանց որպես մեղադրելու պետք էal հաշվառելով որ հնարավոր չի եղել ներկայացնել քննություն հստակ կոնկրետ գտնվելու վայրը ողջը anthracite-ը տեղաշարժվում են երեք միշտություններ ներկայացել Yerevan քաղաքի առաջնյա 500 իրավարական դատարանը վերջինս դեկատման թվականնավորվումը որպես խափան միջոց կիրառելու վերաբերյալ որը դատարանի կողմից 3-ի մասով էլ բավարարել է քնչական կոմիտեի քրիագիտական ղարչության պետ Ռաֆայել Վարդանյանը նշում է որ երեք վարձքանի վերաբերյալ տեղեկությունները Ազգային անվտանգության ծառայությունը ձերք է ել առանձին օպերատիվ հետախուզական աշխատանքների արդյունքում Ազգային անվտանգության ծառայության համապատասխան ստորաբաժանումների ծառայողների կողմից ձեռնարկվեն կրատիվ հետախուզական միջոցառումներ, որոնք իրականացվել են հենց Հայաստանի եւ Ադրբեջանի ամպատանկութ, սահմանը հարող տարածքում, տեղանքում, բայց նաեւ համադրվել են ամպ, հարցն իսկ մեր քաղաքական գործով քննությամբ կանանավորված երկու վարչականների կողմից տրված ազգային անվտանգության ծառայությունից հայտնում են որ անհերքելի տվյալներ ունեն ադրբեջանա-թուրքական ֆինանսավորմամբ գործող Աննուսրա Սุลթան Մուրադ Հայաթ Թարիր Աշշամ Հուրաս Ադին Ահաբեկչական կազմակերպություններին հարող զինալների պատերազմին մասնակցելու նպատակով ադրբեջան տեղափոխվելու վերաբերյալ ԱԱԾ-ն հաղորդում է որ բացի 3 վարձկաններից վերաբերյալ տվյալները հայտնել է միջազգային տարբեր կազմակերպություններին գործընկեր երկրների հատուկ ծառայություններին հավելյալ տեղեկատվություն ստանալու, ինչպես նաև ցանկացած երկրի տարածքում նրանց հետագայում հայտնաբերելու դեպքում կանանավորելու եւ քրեական պատասխանատվության ենթարկելու համար։ Պառցկանության զինվաց ընթարումների ժամանակ միջազգային մարդասիրական իրավունքի նորմերի լուրջ խախտումների եւ միջազգային նահապետչության համար Հայաստանում Սիրիայի արդեն երկու քաղաքացի է կալանավորվել։ Սիրիացի վարձկանները պմել էին, որ հավաքագրվել են Սիրիայում, այնուհետև դեղափոխվել Թուրքիա, այնտեղից էլ Ադրբեջան, ամսական 2000 դոլարի համար, իսկ Ամենհայի համար նրանց 100 դոլար գլխագին էին խոստացել։ Թուրքիայի կողմից Ղարաբաղյան հակամարտության գոտում Սիրիացի Աբեկիչների ներգրավման մասին մի քանի երկրների առաշնորթներ ու բարձրաստի ճամփաշտոնյաներ են բարձրաձայնել։ Առանձին գազմակերպություններ են փաստեր հրապարակել։ Միջազգային հեղինակավոր լրատվամիջոցներն էլ հետաքնություն են իրականացրել։ Այս ամենից հետո Ադրբեջանը անական կողմը հայտարարում է այդ փաստերը իրականությունը չեն համապատասխանում